Ազգային ժողովում քնչական կոմիտեի նախագահ Արգիշտի Քյարամյանի արված հայտարարությունների մասով քրեական վարույթ է նախաձեռնվել արդարադատության իրականացման կամ գործի քննությանը միջամտելու հոդվածով։ Հոկտեմբերի 15-ին Աշոյում Քյարամյանն ու իշխանական պատգամավոր Հովիկ Աղազարյանի միջև վեճ էր ծագել։ Աղազարյանը դիտողություններ արել կոլեգային և հորդորել պատգամավորների հետ հարգալից շփվել վեճի ընթացքում քնչական կոմիտեի ղեկավարը պնդել է, թե իրեն առնվազն 2 անգամ դիմել են Աղազարյանի որդու հետ կապված քրեական գործով մեքենաները վերադարձնելու վերաբերյալ։ Անկարան ուշադիր հետևում է խաղաղության հասնելու Բաքվի և Երևանի ջանքերին։ Հոկտեմբերի 28-ին կառավարության իստի ժամանակ հայտարարել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիպ Էրդողանը, նշել է, որ Անկարան կշարունակի համակարգված աշխատել ադրբեջանցի եղբայրների հետ կայուն խաղաղության հասնելու համար։ Մենք ուզում ենք, որքան հնարավոր է շուտ լավ լուր ստանալ այս ուղությամբ, նախքան ինչ որ մեկը կփորձի սաբոտաժի ենթարկել գործընթացը, հայտարարել է Թուրքիայի նախագահ ճշտակեցնելով, թե ինչ սաբոտաժի մասին է խոսքը։ Ազգային ժողովի իշխող քաղաքացիական պայմանագիր խմբակցության մի շարք անդամներ վարչապետ Նիկոլ Փաշինյանի մասնակցությամբ հոկտեմբերի 28-ին նախատեսված նիստում պատրաստվում էին բարձրացնել Անդրանիկ Քոչարյանի պաշտպանության հանձնաժողովի նախագահի պաշտոնից հեռացնելու հարցը։ Այս մասին հայտնում են ազատության աղբյուրները, խմբակցություններից շատերը, այդ թվում առանցքային անդամները, պարզվում է, կողմ են եղել Քոչարյանին պաշտոն անկանելուն, բայց դեռ հարցը պետք է քննարկվի Փաշինյանի հետ։ Քոչարյանը եւս տեղյակ է թիմակիցների մտադրության մասին, այս պահին նրան հեռացնելու հիմնավորումները դեռ հստակ ձևակերպված չեն։ Մեկ ամսվա արդյունքներով Մայր Աստվածություն Անահիտից Մարիամ ժամանակավոր ցուցադրությունից Հայաստանի պատմության թանգարանի մուտքերը գերազանցել են 30 միլիոն դրամա։ Այս մասին հոկտեմբերի 29-ին հայտնել է ԿԳՄՍ նախարար Ժաննա Անդրեասյանը։ Մինչև 12 տարեկանների համար անվճար է մուտքը և մյուս սոցիալական խմբերի համար էլ բնականաբար իր քաղաքականությունն է գործում, այսինքն այցելությունների թիվը շատ ավելի մեծ է, սա ցույց է տալիս, որ այս տիպի համագործակցություններով մենք կարողանում ենք մեր թանգարանները դարձնել շատ ավելի գրավիչ և ցելու պարտադիր վայր մեր քաղաքացիների զբոսաշրջիկների համար, նկատել է նախարարը։ Ծանրորդ Ալեքսանդրա Գրիգորյանը ապոկում և հրում վարժությունների հանդրագումարում արձանագրել է 200 կիլոգրամ արդյունք և դարձել Եվրոպայի միջև 20 տարեկանների առաջնության հաղթող։ Լեհաստանում ընթացող մրցաշարում Հայաստանի հավաքականն ունի 2 ոսկե և 1 արծաթե մեդալ։ Ոսկե մեդալեր նվաճել 55 կիլոգրամ քաշային Ժորա Գրիգորյանը և մյուսներ արծաթե մեդալեր նվաճել Ռաֆիկ Մինասյանը։